Ես մեկ անգամ ուզում եմ մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին մի բան ասել. Ովական ջունի թող տեսնի, ովական ջունի թող լսի, ովաշկունի թող տեսնի. Ամեն ինչ անգամ ակնհայտ է. Եվ Նիկոլ Փաշինյան ազգակործության պատուհաս կապիտուլյանտը իր գնահատականներում անկեղծ է եղել. Ինքը ասում, որ ասում ես, մենք պետք է հասնենք մեր նպատակին, ինքը անկեղծ է։ Այո։ Եվ որ ասում ես, մեր լավը պետք է մեր լավը հանգստին, տանենք, հասցնենք, հետ էլ է ճիշտ ասում։ Պարզապես մեր լավը հանգիստ ու Նիկոլի լավը հանգիստը տարբեր է։ Մեր լավը հանգիստը Հայաստան աշխարհն է, իր լավը հանգիստը թուրք-ադրբեջանական պանթուրքիստական ծրագրերն է։ Եվ ես ինչ ասում եմ, սա փաստարկված է։ Հիմա գա հանգիստ, փաստարկված, խոսենք 5 տարիների մասին։ 5 տարիները դրան ոչ միայն մահապետ տարիները։ Ես չեմ, այն կարծիքին չեմ, որ մեր տղաները մահացել են։ Մենք որպես քրիստոնյական արժեքներ կրող մարդիկ, որպես ազգ, որի գլխավոր հերոսներից է Սուրբ Վարդան Մամիկոնյանը, մենք հանուն Աստծո և հանուն հայրենիքի նահատակվածները, նրանք հայություն են առել, նրանք հավիտենականության մեջ են։ Նրանք հաղթած են, նրանք երկրից են մեզ պաշտպանում։ Պարոն Մանուկյանի որդին, մեր բոլորի ձեռբայրները, որդիները, ովքեր որ այսօր նահապարտվել են, նրանք չեն մահացել։ Ու պետք չի մեռելների մեջ ողջ կտել, իրանք ողջ են։ Դրա հարցը մենք ենք ստեղ մեռելը, թե իրանք կտել, որ ողջ են։ Ես կասեմ երկրորդ է։ Քանի դեռ մենք հանդուրժում ենք այս ազգակրության կապիտուլյանտ իշխանությանը։ 18 թվականի իշխանազարդում օպերացիան ես մեկը մեջ ասել եմ, որ դա թուրք-ադրբեջանական շահագուների կողմից հովանավորվող օպերացիա է եղել։ Եվ դրա մասին խոսել է 2018 թվականի հունիսին Ադրբեջանի նախագահ Նիկոլ Փաշինյանի կառուցողական եփյուր գործընկեր Իլհամ Ալիևը, որն ասել է, որ Սերժ Սարգսյանի քաղաքական իշխանության հերացման գործում Ադրբեջանը ունեցել է իր ցանակշիռ լումա։ Հունիսին 2018 թվական։ Ինչ արել Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը արել է այն, ինչ որ դրան հանձնարարել են թուրք-ադրբեջանական և անգլոսաքսոնական տերերը։ Բոլորը եկավ Հայաստան 2018 թվականին, և ինչ խորհուրդ տվեց Նիկոլին և հայ ժողովրդին, ասեց հրաժարվել եք ձեր պատմական և ազգային կաղապարներից։ Որոնք են այդ պատմական ու ազգային կաղապարները, ժողովուրդ ջան։ Դա մեր ազգային հայկական արժեքներն են, մեր ավանդական արժեքներն են, մեր քրիստոնեական արժեքներն են, մեր հայկական բանակն է, մեր հայրապետական Սուրբ Եկեղեցին է, մեր Արցախն է հայկական, Արցախի ժողովրդի ողջամիտ իրավունքն է, որ Արցախը չի կարողանա Ադրբեջանի կազմում, ցեղասպանության միջազգային ճանաչումը, ընդդեմ թուրքական ժողովականության դեմ պայքարը և ինչու՞ չէ նաև հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Նիկոլը Բոլտոնի այդ հրահանգին որևէ ձեզ որևէ ձև առարկեց, ոչ։ Ինչ տեսանում ենք։ Մենք տեսանք տրանսգենդերի ելույթ ազգային ժողովի անյունում, մենք տեսանք Արցախի հանրապետության դերոշի հանուն ազգային ժողովի նույն անյունի, իսկ կրկնում է, տրանսգենդերին անյուն բարձրացնում է, Արցախի դերոշը հեռացնում։ Այսա Նիկոլի իշխանության ոչ բովանդակություն է։ Մենք տեսանք Վեհարանի և Վեհապար Հայապետի վրա հակակարոզ է հարձակումներ, մենք տեսանք պաստության կարոզ, մենք տեսանք Նիկոլ Փաշինյանի կողմից տրանսգենդեր մարզիկի և ֆիլմ, և պարլամենտից անդրոնից Նիկոլը հայտարարեց, որ այդ տրանսգենդեր մարզիկը իր պաշտպանության տակ է, ուշադրություն, Նիկոլի պաշտպանության տակ չեն նահատակների ծնողները, Նիկոլի պաշտպանության տակ չեն վիրավոր զինծառայողները, Նիկոլի պաշտպանության տակ չեն մշակույթի գործիչները, Նիկոլի պաշտպանության տակ չեն, չգիտեմ, բազմազաբակ մայրերը, իր պաշտպանության տակ է, ինքը հարկավոր։ Տրանսգենդեր մարդիկը։ Ինքը եկել է ամբողջ հայկական բովանդակությունը, ինքը եւ իր ֆունտը փոխելու։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմը երրորդ հանրապետության թշնամիներն են։ Եվ նրանք վերացրել են երրորդ հանրապետությունը, այլևս երրորդ հանրապետություն փաստացի գոյություն չունի, որովհետև երրորդ հանրապետության հիմքը ժողովուրդն է։ Եղել է Արցախյան պայքարը,
Ղարաբաղյան շարժումը, հայկական Արցախը եւ առանց հայկական Արցախի, առանց Արցախի հայկական բովանդակության, առանց Արցախը չլինելու Ադրբեջանի կազմում թեզի, չկա Հայաստան։ Ես մեկ անգամ չեմ որ ասել եմ, կլինի հայկական Արցախ, ունենանք Հայաստանի Հանրապետություն։ Նիկոլը իր ամբողջ գործունեությամբ գնացել է դեմ երրորդ հանրապետության այսօր բաժակներին։ Կարևոր չէ ինքը ինչ է ասում, կարևոր է ինչ է անում։ Իսկ ինքը ինչ ասում է, դուք նայեք 180 աշխատ։ Ինքը ասես չի լինելու վենդետա, ինքը առաջ օրվանից զեկա եւ պատերազմ հայտարարեց Շուշին ազատագրող հերոսներին։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա խուտան անում են այն, ինչ Ալիևը եւ նրա խուտան կերերազեն։ Արցախի առաջին նախագահ, Հայաստանի երկրորդ նախագահ, Արցախի հերոս Ռոբերտ Քոչարյանի վրա գործ կարել մեր հարապազ գեներալ Յուրի Խաչատուրովի, որը հա նախավոր քարտուղարներ քրեական գործ արկել, գործ կարել Սերյան Օհանյանի վրա, բանակից հեռացել Լևո Մնացականյանի, Սամվել Կարապետյանի Լուգանոսկու, գործ կարել Սերգեյ Սարգսյանի վրա, այս մարդը գենետիկ թշնամանք ունի թուրքին հաղթողների նկատմամբ։ Եվ ինքը ինչ է ասում։ Իսկ Իսրայելը շատ հստակ ասում, ասման նախկինը ներկա, ես մա չեմ մտել այդ հիմար բովանդակության մեջ, նախկին ներկա չկա, բաժանումը նախկին ներկայով չի ասում։ Ռուբիկոնը ասում է ազգայինով ու ապազգայինով։ Որտեղ Նիկոլից ավելի նախկին, Նիկոլից ավելի նախկին իր բովանդակությամբ, իր ամեն ինչով ուղղակիորեն գոյություն չունի։ Եվ կներեք, որ միջամտում եմ, բաժանումը, որ բերեցի սև սպիտակ և հասարակության, սա մեր ամենամեծ վնասը, կներեք պան Շարմազանը, որ ինձ հարցնեն ամենամեծ աղետը պատերազմից հետո մեր զոհերից և Արցախը ու Հայաստանի տարածքը այսպես սողացող, սահուն, սիրուն հանձնելուց հետո, բայց պետք է իշխանասարի 30%-ը, սև լճի 30%-ը, բայց պետք է ջերմուկի էսա, դա այն է, որ Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է և փորձեց ուղղակիորեն մեր արժեքային համակարգը ջարդել, ինչի մասին խոսեց Էդուարդ Շարմազանը, երբ որ գնում են եւ Բեհապարի կրծքից քաշում են խաչը, նույնիսկ կարող է սիմվոլիկ թվալ, բայց այն ծառերը, որ հիմա հատում են, որ յուրաքանչյուրիս մեջ, մեր փողոցի, մեր մանկության մեջ հիշողություն է առաջացնում, ես վստահեցնում եմ ձեզ, դա հատուկ ծրագիր է մեր ինքնության հիշողությունը վերացնելու համար։ Եվ երբ որ հայտարարվում է, որ մենք ունենք 11,000 դասարիք և դրա համար Աննա Հակոբյանը չի կանչվում հարցաքննության Ալիևի հետ միասին, երբ որ նույն թիմն են հայտարարում, երբ որ Նիկոլը հայտարարում է, որ 57 բարձրաստիճան սպայի պետական դավաճանության մեղադրանք է առաջադրված, սրանով մեզ ուզում են ասել պան Շարմազանը, որ մենք դավաճանների, մենք մանկուրտների, մենք ստահակների ազգ ենք և մենք իրավունք չունենք պետականություն ունենալու։ Կներեք, որ ընդհատեցի։ Նախ, տեսեք, Ժողովուրդ ջան, բաժանումը չի գնում ներկա նախկինի մեջ։ Եթե այո, նախկին ներկային նայում, իրանց մոտ կան Պաշտոնյաներ, որ այսօր պատգամավորին ու Պաշտոնյաներ, որ ես դպրոցական եմ եղել, դրանք արդեն Պաշտոնյաներ են։ Բայց ես չեմ ուզում տարեստական բանավեճի մեջ մտնել, որովհետև դա ամեն ինչ լավ գիտեք, բաժանումը գրում է ազգային, ապազգային, հայ, թուրք, հայ, բեր, այդ է բաժանումը, ուրիշ բաժանումը, քրիստոնյա, աստվածապաշտ, սատանայապաշտ, ուրիշ բաժանում չկա, Հայաստանը մեզ հետ կռիվն ա դնում, հոգևոր, բարոյական, ազգային կռիվ ա դնում, դա տարածքի կծա արժեքների կռիվ ա, մենք տալիս ենք սա արժեքների կռիվ ա, սա կուսակցական կռիվ չի, սա ներկանախինի կռիվ չի, սա նույնիսկ քաղաքական կռիվ չի, սա գոյաբանական կռիվ ա, գոյաբանական պայքար ա, ոնց որ մեր հայ նահապետը ապստամբել ա և հաղթել ա Բաբելոնի տիրակալ Բերլին, տենց էլ այսօր բաժանումը դա է հայտի սերունդ է, թե բերի սերունդ է։ Ես չեմ ասում, որ լիքը բերի սերունդ է, կամ պետք է բերի ես հայտի սերունդ դժվարանում եմ տեսնել, որտեղ հայտի համար կա երկու ճշմարտություն, աստված ու հայրենիք։ Հիմա դանք քաղաքական մասին ես բովանդակության, կանոն պարլամենտում ասվա, ես չեմ հասցրել բանակցել, ներեխություն, իսկ ով է պարլամենտում հայտարարում,
ինչ պետքա դայլ բանակցունեն։ Ով է պարլամենտում հայտարարում, Ալիևը կառուցողական է, Ադրբեջանը կառուցողական մտածումներ ունի։ Ով է Ստեփանակերտում հայտարարում, որ ի՞նչ փոխզիջում։ Արա այս նախկիններս ի՞նչ փոխզիջում, ի՞նչ բան։ Ոչ մի փոխզիջում, մինչև Ադրբեջանը չճանաչի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ով է հայտարարում, որ ես սկսում եմ սեփական զորական կետից։ Ես Պարոն Մանուկյանը, Տիկի Զորաբյանը, դուք այդ հայտարարությունների հեղինակը կապիտուլյան Նիկոլ Փաշինյանն է։ Այդ մարդը, մարդը լավում է, էյակը 5 տարի է վարչապետ այսօր, չի հասկացել, որ մայիսի 8-ից 2018 թվականից, որը ինքը զավթեց վարչապետի պատվորը, այդ օրվանից առ այսօր, բոլոր բաստողումների, մեղքերի, պրոբլեմների, սնցինների, կորուստների, պատասխանատուն մեղավոր ինքն է։ Ինչ է մեզ խոստացել, ինքը գնացել հայտարարել է Արցախը Հայաստանի եղբայրը։ Այսօր ինքը պարլամենտում Ալիևի շատ ավելի փայլում, հիմնավորում է, որ Արցախը Ադրբեջանի եղբայրը։ Ես եմ Տիկի Զորաբյանը պարլամենտական դիվանագիտության տասնամյակների փորձ ունեմ, արդենասը 1.5 տասնամյակ։ Եթե ես թե ինչ-որ բան ասեմ, թող Տիկի Զորաբյանը ազատ ինձ ուղի, բայց ես իմ հիշողության մեջ, եւ որպես պատգամավոր, եւ որպես պատվիրակությունների ղեկավար, եւ որպես խորհրդարանի փոխնախագահ, չեմ հիշում մի դեպք, երբ Ադրբեջանը մեզ այդ բանավիճելով, ասի ախպեր ջան, ի՞նչ որոշ բան իրավունք, ի՞նչ որոշ բան իրավունքը նշանակում է, որ պետք է Ադրբեջանը միշտ ինքնորոշվի։ Ես չեմ տեսել մի ադրբեջանցի պատգամավոր, որը ինձ համոզի, որ Մադրիդի ասպետությունները նշանակում է, որ Ղարաբաղը պետք լինի Ադրբեջանի կազմում։ Ես չեմ տեսել մի ադրբեջանցի պատգամավոր, Ադրբեջանի ազգային ժողովի նախագահից սկսած, որ իմ հետ բանակցություններում, բանավեճերում, այդ համաժողովներում, կոնֆերանսներում կամ վերաժողովներում հայտարարի, որ ինչ ինքնորոշման իրավունք, ինչ հայկական արձակ, 96 թվականին դուք արդեն ճանաչել եք Ալբաթայի հռչակագրով։ Ժողովուրդ ջան, Նիկոլի Բեյաս թեզերը նույնիսկ ադրբեջանցիները չեն համարձակվել բերել։ Որպես հակափաստարտել, որտեղ հասկացրին այդ թեզերի անհետեր տգետ ու զավեշտալի լինելը։ Ես էլ մի կոչ եմ ուզում անել, էլ ես սկզբում իմ խոսքը սկսեցի հետևյալ մտքով. Ով աչք ունի թող տեսնի, ով ականջ ունի թող լսի։ Արդեն ամոթ էլ մենք դրա արձագանք ենք, բացատրենք, համոզենք։ Բա որ Մադրիդի ասպզբունքները վատն էին, Ալիևը ինչի էր հրաժարվում Մադրիդի ասպզբունքները։ Եվ Կազանում ինչի փաստ։ Այո, բա որ այդ Կազանը փաստաթուղթը Սերժ Սարգսյանի և Էդվարդ Նալբանդյանի կողմից հաղթանակած փաստաթուղթը, որը նույն Նիկոլն ասում է, որ դա լավագույն փաստաթուղթն է, և նույն Նիկոլն իմ հետ հանդիպանը նշել, որ Ալիևը իրեն ասել է, որ Ադրբեջանն է հրաժարվել Կազանյան փաստաթղթից։ Ժողովուրդ, դուք լավ բանից հրաժարվեք։ Ալիևը Կազանում ուղղակի փախավ։ Փախավ ստորաբեր Կազանյան հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանը Ղազանում ասպրիսի ժամանակ հայտարարում է, որ բացահայտեց Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունը և հայտարարեց, որ ասեց միջազգային կարգավիճակ և հանրաքվեով հնարավորությունները տրվելու վերջնական կարգավիճակ։ Բայց այդ մի հատ մեծապիկ զրուցել նարեց, ասես, երբ պետք լինի, ցանկացած պահ ես ես թղթին կարող վերադառնա։ Հիմա ես դեռ չելենջ եմ անում այդ տղա։ Դե հիմա վերադարձի։ Վերադարձի Սերժ Սարգսյանի բանակցային կետին։ Վերադարձի այն կետին այդ տղա, որ դու կապանու մասնուկիսի ժամանակ ասել ես։ Դե տղա ես վերադարձի։ Չես կարող, որովհետև քո աշխարհակաղակական ռեգիոնալ երկու քաղաքական պապաները, Էրդողանը և Ալիևը, թույլ չեն տա։ Նիկոլ Փաշինյանը ժողովուրդ ջան, այս բանակցային գործընթացում և իրեն, և բոլորի գժի տեղ դրել, բացի երկու հոգուց, գիտեք ովքեր ենք այդ հոգին, Ռեջեփ Թայյիփ Էրդողան և Իլհամ Ալիև, վերջ։ Մնացած Պուտին կլինի, Բլինկեն կլինի, Բայդեն կլինի, Մակրոն կլինի, Շարմ Շեյխ կլինի, Լավրով կլինի, ծավալի ինչ-որ գժի տեղ դրել, ու դա
Ասել ամունել է ինքը իր հայապարակային այդ հայտի ձայնագրության մեջ ասում որ ինքը իր բժիշկ է դնում։ Հետո էլ հպարտանում այդ ձայնագրությանը։ Ապրեք։ Դե ոչ չէ պարտանալու Ալիևին ու բանուն։ Հասկանում եք սայա խնդիրը։ Կանում հայտարարում ասում են նախնիները դնում են լսել։ Մեր բոլոր նախնի 30 տարիները իրենց բոլոր խնդիրներով, պրոբլեմներով, սխալներով հանդերս եղել են հայոց գրագուն պատմության ոսկե ժամանակաշրջանը և ոսկե դարը, որովհետև հայը Շուշի ազատագրել, հայը Արցախը ազատագրել և հայը ցեղասպանությունից հետո ուղել էր իր ողնաշարը, ուղել էր իր ողնաշարը և պետք է և չկարողանալով արտաքին միջամտությամբ, չկարողանալով մեզ է դավասարի հավասարի պատերազմում հաղթել և ծնկի բերել հային, թուրք ադրբեջանական տանդեմը նախաձեռնեց տրոյական ձիոպերացիա, որի միջից դուրս եկավ Նիկոլ Փաշինյանը։ Ինքը հայոց նորագույն պատմության տրոյական ձին է, որը ներսից է փորձում քանդել Հայաստանը։ Բայց տրոյան փրկվելու է ձեր նման մարդկանց շնորհիվ, փրկվելու է մեր շնորհիվ, այո այսօր մենք խավարի մեջ ենք։ Բայց որպես քրիստոնյա, առաջին քրիստոնյաց պետք է շատ լավ գիտակցենք, որ յուրաքանչյուր խավարի հաջորդում է հարությունը։ Հայաստանի հարություն լինելու է, Արցախի հարություն լինելու է, Հայաստանի հարություն լինելու է, Հայաստան առավ Նիկոլ լինելու է։ Չկասկածեք, 23 թվականի գարունը Նիկոլի իշխանության վերջին գարունն է լինելու։